Ադրբեջանը որպես պետություն ունի լուրջ պրոբլեմներ արտաքին աշխարհի հետ։ Ադրբեջանին աջակցելու համար ինչ որ բաներ են պահանջում շատ պետություններ։ Էնպես չի, որ Ադրբեջանը ասում է՝ մենք հարցակվելու ենք Հայաստանի վրա, իրենք էլ ասում են՝ դե հարցակվիր։ Բայց Ադրբեջանը ունի ինչ որ բաներ, որ նրանք պահանջում են, եւ դա ստանալու դեպքում կարող է ինչ որ բաների վրա աչք փակեն, օրինակ ադրբեջանական զորքերը գան մտնեն Ջերմուկի տարածքներ, իրենք ասեն, հա դե լավ, ոչինչ, մտել եք, մի երկու հատ կքննադատենք հայերի ականջին, ինչ որ բաներ կասենք, բայց այնպես չի, որ ձեզ այդտեղից հանելու ենք։ Ադրբեջանական նավթը մեծ դեր է խաղում Ադրբեջանի արտաքին քաղաքականության մեջ։ Ալիևը իրենով ոչնչություն է, բայց երբ Ալիևին դնում են նավթի տեղ, հասկանում են, որ այս ճգնաժամային իրավիճակում, երբ կա ռուս-ուկրաինական պատերազմ եւ իրենք ուզում են հրաժարվել ռուսական ամեն ինչից, այդ թվում նաեւ գազից եւ նավթից, իրենց համար մնացած պետությունները, որոնք ունեն նավթային եւ գազային պաշարներ, այս դեպքում Ադրբեջանը շատ լավ համագործակցության տարբերակներ են։ Ադրբեջանին բացի փողից նաեւ պետք են աջակցություն հայ-ադրբեջանական կոնֆլիկտում։ Ռուսաստանի իրաշնությունը, իմանալով, որ Ադրբեջանը ունի այդ ամեն ինչը, եւ եվրոպացիներն ու ամերիկացիները եւս ունեն այդ ամեն ինչը, որ ադրբեջանցներին համոզեն, Ռուսաստանն էլ միանում է հակառակը համոզողի դերին։ Այսինքն ինքն էլ ասում է՝ մի վաճառի նրանց, հայերի այդ հարցը ես կկարգավորեմ, ես ձեն չեմ հանի, ես կթողնեմ, որ դու գաս առաջ եւ այլն, այսինքն Ադրբեջանը ունի աջակցություն Ռուսաստանից, Եվրոպայից, Ամերիկայից։ Ադրբեջանին ադրբեջանական նավթը եւ ադրբեջանական գազը տալիս է մեծ հնարավորություն, որ Ադրբեջանը ունենա այս աշխարհի վրա աջակիցներ, որոնք որոշում են աշխարհի ամբողջ ճակատագիրը։ Այսինքն Ադրբեջանը իր նավթով մեծ դեր է խաղում ամբողջ աշխարհում, եւ Ադրբեջանին շատ լուրջ աջակցություն են ցուցաբերում հենց այդ երկրները։ Դրա համար ինչու էսօր մեզ պաշտպանողական զենք չեն վաճառում։ Վաճառված զենքն էլ շատ դժվարությամբ ենք կարողանում բերել Հայաստան։ Մեզ չեն ուզում օգնել, նույնիսկ մեր պաշտպանողական հարցում մենք ոչ ենք ասում, եկեք զենք տվեք, գնում ենք Բաքուն գրավենք, մենք ասում ենք զենք տվեք, Ադրբեջանը հասել է Ջերմուկ, մենք չունենք պայքարելու հնարավորություն, մեր զորքի իարքե ուժեղա, մեր տղաները կանեն ամեն ինչ, տվել են կյանք, էլի կտան կյանք, բայց ինչքան կարելի է կյանք տալ, եթե մենք ունենք պրոբլեմ հակաօթային պաշտպանության արդյունքում, ենք տալիս զոհեր, մնացած դեպքերում զոհեր քիչ ենք տալիս եւ մնացած դեպքերում ունենք առավելություն, եկեք այս հակաօթայինի հարցը լուծենք, զոհ չտանք, թող տղաները ապրեն, ինչու պետք է իրենց կյանքը գնա զուտ նրա համար, որ դու հակաօթային պաշտպանությունից զրո ես, դու չունես այդ զենքը, քեզ չեն վաճառում։ Այսինքն այստեղ նախ ամբողջ աշխարհն է մեղավոր, հետո Հայաստանի իշխանությունը, հետո Հայաստանի ժողովուրդը, մեկը մեկին խանգարում է։ Ադրբեջանի շահերը շատ են պաշտպանում, Ադրբեջանի շահերը ավելի շատ են պաշտպանում, քան Թուրքիայի։ Դե պատկերացրեք, Թուրքիան հսկայական պետություն ունի, շատ լավ աշխարհագրական դիրք, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, Թուրքիան մի խոսքով ունի մեծ հնարավորություններ, Թուրքիայի խոսքը խոսք է, բայց Ամերիկան որ վարկյանին ուզի, Թուրքիայի վրա իր ոտքերը սրբում է, կանգնում մի կողմ, Թուրքիան ոչ մի բան չի անում։ Բայց Ադրբեջանի դեպքում չտեսանք Ամերիկայի իշխանությունների կողմից կոպիտ վերաբերմունք, որովհետև Թուրքիան չունի նավթ, Ադրբեջանը ունի նավթ, որովհետև Ադրբեջանը իրենց ավելի օգուտ կբերի, քան Թուրքիան։ Թուրքիան ինչ որ օգուտներ իհարկե տալիս է, բայց այդ օգուտների դիմաց Թուրքիան ստանում է հավասարաչափ վերաբերմունք։ Եթե ավելին տա, ավելին կստանա, բայց Ադրբեջանը ավելին է տալիս, դրա համար Ադրբեջանին ավելին են տալիս։ Ամերիկան Ադրբեջանի զենք վաճառող պետություն է, Ռուսաստանի Դաշնությունը Ադրբեջանի զենք վաճառող պետություն է, եւ Հայաստանի ժողովուրդն էլ գիտի, ռուսներին թողնենք ամերիկացիների ձեռքը բռնենք, ինչ տարբերություն, Ամերիկան Ռուսաստանի պես Ադրբեջանի զենք վաճառող չի, Ռուսաստանն էլ Ամերիկան էլ Ադրբեջանի զենք են վաճառում, իսկ Ամերիկան մեզ զենք չի վաճառել, ասում է հայերին զենք տանք, հայերն էլ կտան ռուսներին։
Եվ այսպես ուշադրություն, ռուս ուկրաինական պատերազմը կարծես թե մոտենում է իր դրամաբանական ավարտին։ Ինչով է սա հատկանշական։ Ռուսաստանի իշխանությունները մինչև վերջ որոշել են գնալ եւ արդեն իրենք առաջին ուժգին սպառնալիքը եւ այդ ամեն ինչը նաեւ ժամկետներով ներկայացրեցին Զելենսկին։ Այսինքն ինչ է կատարվում։ Ռուսաստանը Կիևի կենտրոն ուղարկեց Ռում, որը պայթել է Զելենսկի աշխատասենյակի և անվտանգության ծառայության շենքերի մեջտեղում։ Սա գեր ճշգրի հարցակված հարված էր դեպի Ուկրաինա, դեպի Կիև, այսինքն իրենք ասում են, մենք որ շենքին, որ պատուհանին ուզենք խփելու են։ Եվ սա Պուտինի հրահանգով, որ պայթեցվեց Ղրիմի կամուրջը, սա պատասխան հարվածն էր Ուկրաինային և նրան աջակցող պետություններին։ Կրիվը թեժանում է, սպառնալիքը ավելի մեծանում է, և Ռուսաստանի Դաշնության միարթերը տեղի տվեց, սա վտանգավոր է։ Կիևը 3.5 ամիս առաջ էր ռմբակոծվել, 3.5 ամիս Ռուսաստանի Դաշնության իշխանությունները բանակը զերծ մնաց քաղաքին հարվածներ հասցնելուց, բայց Ղրիմի կամուրջի պայթեցումից հետո, որը Պուտինը որակեց որպես ահաբեկչություն, Ռուսաստանի ղեկավարությունը որոշեց, որ իրենք կանգնած են մարտահրավերների առջև և իրենք պետքա ցույց տան իրենց ուժը, որպեսզի Ուկրաինան որոշումներ կայացնելիս առաջ մտածի հոգշինչ երկար, որպեսզի այդ որոշումները իր դեմ չուղվեն։ Հիմա Ուկրաինայի բանակը խնդիրներ ունի, որովհետև տեսան, թե Ռուսաստանը ինչերի է ընդունում, և եթե այսպես շարունակվի, Ռուսաստանի դեմն առնելը պատերազմում կլինի անհնարին։ Ռուսաստանը տվել է ժամանակ, և այդ ժամանակի շրջանակներում ամբողջ Ուկրաինայի իշխանությունները պետքա մտածեն աղաղության մասին։ Տեղի ունենալու Պուտինի եւ Զելենսկիի հանդիպումը, այդ սա 100%-անոր չէ, Պուտինը եւ Զելենսկին ընդունել են G7 միջազգային ֆորումի հանդիպման առաջարկը, այսինքն իրենք մասնակցելու են G7-ին եւ այդ ամեն ինչի շրջանակներում հանդիպելու են ուզած չուզած միմյանց, բայց պաշտոնական Պուտին-Զելենսկի հանդիպում դեռևս չի հաստատվել, բայց ամեն ինչ երևի հենց դրա համար էլ տեղի է ունենում, որ կարողանա աշխարհը կամարտող կողմերին նստեցնել իրար առջև և խոսեն զիջումների գնալու մասին, որովհետև զիջումների գնում են երկկողմ, այլ ոչ թե միակողմ զիջումներ չի լինում։ Այս դեպքում միայն Հայաստանը միակողմ զիջումների գնաց, Ադրբեջանի հետ պատերազմում այն էլ Հայաստանը օգնող կողմ չուներ։ Հայաստանին լքեցին Ռուսաստանը, ՀԱՊԿ-ը, գործընկեր պետությունները, հարևան պետությունները նույնի, և այսօր մենք հասկանում ենք, թե ինչու լքեցին, որովհետև մենք չենք կարող ասել, որ Ղարաբաղը Հայաստան է և վերջ, այն դեպքում, երբ Ռուսաստանը, ՀԱՊԿ-ի անդամ բոլոր պետությունները, Իրանը, Վրաստանը, իրենք ճանաչել են Լեռնային Ղարաբաղը որպես Ադրբեջանի մաս, այսինքն դու սրանով ոչնչացնում ես միջազգային այս իրավունքները։ Եվրոպան, Ռուսաստանը, Ամերիկան, իրենք ճանաչել են Ադրբեջանի մաս Ղարաբաղը։ Դու ոչ թե պետք ասես Ղարաբաղ Հայաստանը եւ վերջ, դու պետք ասես Ղարաբաղի ժողովուրդ։